Բոլորին վաղը Զատիկն է, ամսի 4-ն է։ Այսօր Զատիկի առևտուր ենք արել, իհարկե լիքը բան արդեն առել էինք, չամիչ առել էինք, ձկնեղեն առել էինք, ինչ էինք արել։ Ափսե եմ առել հատուկ սպասք Զատիկի համար։ Ինչ զզվելի է լույսը ստեղ, դեմքս տարօրինակ գույնի է երևում։ Վաղը կփոխեմ են բանը թազա։ Դեմք։ Լավ, եկեք ձեզ ցույց տամ, թե ինչ առևտուր ենք արել վաղվա համար։ Գնացինք։ Այսպես, ջերմուկ դատարկ։ Չէ, էսի պրոստը։ Այսքան սենց առևտուր է, սենց։ Էկլեր, այսի այսօրվա համար։ Սիբեխ, շատ-շատ եմ սիրում, տապակում եմ հավկիթով ու դնում եմ պարտադիր սեղանին ափսեների մեջ։ Հաջորդը կարագ, ինչ էլ է, մեր ուզած կարագից։ Դե ես իմ լսի։ Սեղանի կողքը բանի մեջ։ Կարագ, մեր ուզած կարագից խանութում չկար, չգիտեմ ինչի, հայկական կարագ է, էս ենք վերցրել, տեսնենք ոնց է։ Պանիր, ոչխարի։ Ես հիշում եմ այն տարիները, երբ որ ոչխարի պանիրը 1400 դրամ էր, если что։ Վրեն նայող է չկար սկի։ Չէ, կար, պրոստը տենց են, էլի ասում, դա տեսան է։ Վայ, վայ։ Էս իգիթի պանիր, էս իգիթին, էս ինչ է, չանախա, թե ինչ է։ Թե ոնց է, չգիտեմ, ոչ պանիր էլի։ Երեխեքին պիցցա, ոնց լեյկաներ։ Երեխեք, էս ձեզ պիցցաներ ա, չեք տեսել։ Երկու հատ սուրճ, վերջին երկու հատներ։ Տոպրակ։ Էլի բան կա։ Սուրճ։ Հավկիթ երկու յաչեյկա, երեխեք ջան, որովհետև, հա, 36, 66 հատ։ 66 հատ։ Որովհետև տունը հյուրեր ենք ունենալու վաղներ, մյուս օրներ, դրա համար շատ ենք վերցրել հավկիթը, вообще ամեն տարի մի յաչեյկա ենք վերցնում։ Այս տարի որոշեցինք երկու։ Հա։ Ահա, շնորհակալություն, Նոյ ջան։ Կարտոֆիլ, Նոյ ջան, մի հատ էսի բաց լիցք ամանը, մեր ձմեռային կարտոֆիլը պրծել է։ Մատս, մատս, մատս։ Ահա։ Բրինձ, որը էլի առաջին անգամ ենք վերցնում, դավաճանում ենք այսպես ասած white flour-ին, որովհետև չկար, խանութում երեխեք այսօր ինչ նկարել եմ, ասում չկար։ Իսկականից չկար, շատ զարմանալի է, բայց վերցրել ենք սա, չգիտեմ, լավ բրինձ է, թե չէ, բասմատի է, էլի, տեսնենք ոնց կլինի։ Ոսկեփայլ ներկերի հավաքածու, չգիտեմ քանի գույն է, բալա հələ բաց տեսնենք քանի գույն է։ Օղի ոսկեփայլ 07, գինի, էլի գինի, տոբան, ketchup, Gusto, շատ լավն է։ Այստեղ կուլիչ, որը չենք ուտելու, երբեք չենք կերել։ Այստեղ оранжевый, Золото. Зелёный, Пищевой краситель, зелёное золото. Желтое золото. Красное золото. Ու մենք գույն կստանանք։ Կապույտ չկար, երեխեք, ինչքան քիչ է գույնը։ Լավ, դե ոչինչ։ Մամ, մի հատ էլ ենք արել։ Հա, նույնն է մեջը։ Այստեղ կանաչեղեն ա, երեխեք ջան, եկեք սենց հատով ասեմ, հիշենք, էլի 4 հատ թարխուն, 2 հատ համեմ, ռեհան, սոխ 3 հատ, կոտեմ, այս կլորներից, այտենց։ Այստեղ լավաշ 10 հատ։ Այստեղ սրանից էլի մի հատ, և էս ի՞նչ է, այ էսի։ Ահա, մի րոպե։ Պամիդոր կծու ծիծակ։ Կարմիր գույնի։ Ծիծակի հատը 300 դրամ ա, երեխեք ջան, если что, եթե ուզում եք, մեր մոտ էժան ա, էլ 300 ական։ Կաղամբ ծաղկա, Խոտը վարունգ չէ, հողն եմ և լխցնում։ lemon։ Էլ ինչ, ստեղ էլի բան կա։ Վարյանը, իա, շատ ծանր է։ Նախ տեսնակ ենք։ Так, դիա։ Ուրեմն, ջերմ, չէ, բժնի, Pepsi, ինչ որ անհայտ ծագման լիմոնադ, երկու հատ անհայտ ծագման լիմոնադ, բժնի սիգարետ, երկու հատ աղ ու լիմոնի աղ։ Այո։ Թերևս այսքանը։ Համար վճարել ենք 40,000 դրամ։ Լգրեք տեսնենք, շատ է, շատ չէ։ 100 դոլար։ 100 դոլար ենք վճարել այսքանի համար։ Շնորհակալություն կհայտնեք, հայտնա, հայ, հանդիպենք վաղ Զատիկի վլոգի ժամանակ։